Aber weiter, da. Oh. Aber so, es ist jetzt an die Woche liegt, so weil er verrückt ist, sich auch nicht schaffen und bis Bettnähe bis Montag. Weil er verrückt ist, so wird. Ինոց ավ, 2014 ծլիս նատգոմ աստա, բետները բաս գիսուրը, Սալիուտովից գայիսրոլ աստա, չյոնց բա կերտի Սալիուտից, կապիրեպտ գավիսրոլով. Չյանց տկու եխնա. Չույն դովատա, սիղարուլի գոպիլի գոս.